Հայաստանը մի երկիր է, ուր ստեր են արտադրվում, ծխախոտի ավարի շուրջ մաֆիոզներն են հավաքվում։ Հայաստանը մի երկիր է, ուր մուծվել է պահանջվում, և իշխանության գրպաններում ադամանդներ են շողշողում։ Ահա այսպիսի Հայաստան ստացավ Նիկոլ Փաշինյանը, ահա այսպիսի Հայաստանի մասին էր երազում բարձվեց Նիկոլ Փաշինյանը, չնայած իր մանկամիտ բանաստեղծության մեջ, որը ես վերաշարադրել եմ, նա նկարագրում էր ուրիշ Հայաստան, իսկ այսօր խոսելու ենք Նիկոլ Փաշինյանի ստի կայսրության մասին։ Բարի երեկո։ Ժողովուրդ ջան, վստահ եմ դուք եք նկատել, որ Նիկոլ Փաշինյանը նույնիսկ փորձ չարեց բացատրելու կամ պարզաբանելու, թե ինչ էր այդ ամբողջ պատմությունը կապված ծխախոտի կամ ադամանդների այդ արտահանման հետ։ Գիտեք, փորձ չարվեց նույնիսկ ֆիկտիվ ձևական քրեական գործ հարուցել, որովհետև պարզվում է ծխախոտային բիզնեսը արդեն տևում է 2 տարի, մոտավորապես 2 տարի, Հայաստանը մաս է կազմում միջազգային մաֆիոզ համակարգի, որտեղից որ գոյանում են խայտառակ մեծ գումարներ, որոնք գնում են ուղիղ Նիկոլ Փաշինյանի ընտանեկան բյուջեն։ Գիտեք, նույնիսկ փորձ չարվեց ինչ-որ մի ձևական հանձնաժողով ստեղծել, որը կփորձեր հանրությանը պարզաբանել, բացատրել, թե ինչպես էր հնարավոր Հայաստանում 3 ամսում կազմակերպել առանց համապատասխան գործարանների, առանց համապատասխան աշխատողների և աշխատատեղերի այդքան մեծ, կրկնում եմ և հիշեցնում եմ, 20 միլիարդ դրամի ադամանդի մշակում և արտահանում, և նույնիսկ փորձ չարվեց պարզել, թե այդ ով էր կամ որ գործարարներն են ստացել հայկական կվոտաները, որոնք իրենք օգտագործել են սեփական գրպանները և Նիկոլ Փաշինյանի ընտանեկան բյուջեն լցնելու համար։ Նիկոլ Փաշինյանը իր անիմաստագույն, ուրեմն, մամլո ասուլիսի ժամանակ չկարողացավ, նույնիսկ Նիկոլ Փաշինյանը, մարդ, որ հերքում է ամեն ինչ, նույնիսկ իր իսկ կողմից հնչեցրած բառերը, չկարողացավ հերքել այդ ծխախոտի սկանդալի փաստը և փորձեց պահկվել, ուրեմն բառախախտվեց, ասաց, որ գիտեք, պարզ իրականում այո խնդիր կա, բայց հայկական մաքսային ծառայությունը գործել է ըստ օրենքի, որովհետև կարևոր չի որովհետևները, և այսօր մենք փորձելու ենք պարզաբանել, թե կոնկրետ ինչ է կատարվել օրեր անց այդ առաջի մեր խոսազրույցից, որովհետև ես ստացա մի հատ հետաքրքիր հարց, որը հնչում էր հետևյալը. Բալավ, մի անգամ ա եղել, կարող է իրականում իրենք չեն իմացել, կարող է ինչու եք դուք վստահ, որ Նիկոլ Փաշինյանն է այդ ամենը կառավարում, ես միանգամից ասեմ, որ ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանն է անձամբ ներգրաված, որովհետև ամսի 9-ին մայիսի, երբ հայ ժողովուրդը տոնում էր եռատոն, երբ հայերը հիշում էին իրենց պապերին, իրենց հայրերին, եղբայրերին, Նիկոլ Փաշինյանը զբաղված էր սիրած գործով, Նիկոլ Փաշինյանը փող էր աշխատում, որովհետև մայիսի 9-ին Հայաստանից մեկնել է մի նոր ինքնաթիռ, լի մաքսանենք ծխախոտով, Երևանից Վարոնիշ, ուր վայրեջք է կատարել մոտարապես ժամը 20-ին, և ունեցել է ինքնաթիռը 18 տոննա 831 կիլոգրամ ծխախոտ, որը ձևակերված է եղել որպես տավարը նարոդնվը պատրիբլենիը։ Հիմա ես ձեզ կպատմեմ այդ հետաքրքիր պատմությունը, բայց կարևոր մի հատ ուրեմն դետալ։ Հայաստանը, ինչպես գիտեք, գտնվում է մի ժամանակաշրջանում, որը Նիկոլ Փաշինյանը անվանում է հատուկ դրություն։ Փաստորեն, երբ Հայաստան ուրեմն այդ հատուկ ռեժիմի մեջ է, բոլոր ինքնաթիռները, որոնք վայրեջք են կատարում և մեկնում են Հայաստանի տարածքում և Հայաստանի տարածքից, պետք է ունենան կառավարության թույլտվությունը։ Հիշեք այդ փաստը։ Կպավ։ Եվ այսպես, մայիսի 9-ին Ռուսաստանի Դամաձեդը օդանավակայանից մեկնում է մի օդանավ և վայրեջք է կատարում Զվարթնոց, ուր բեռնում են մի բեռով, որի կոնկրետ քաշն է 18 տոննա 831 կիլոգրամ ըստ փաստաթղթերի, և ըստ փաստաթղթերի, որը տալիս է Հայաստանի մաքսային կոմիտեն,
անշուշտ զննելուց հետո գրված է տավարը նարոդնովա պատրիբլենիա։ Երբ օթանավա վայրեջք է կատարում Վարոնիժի օթանավակայանում, ուրեմն ոստիկանները եւ այն մարդիկ, որոնք զննում են սովորաբար, արդեն քանի որ Հայաստանը աշխարհի ամենաբարձր համբավը ունի եւ արդեն բոլորը գիտեն շնորհակալություն Նիկոլ Փաշինյանին, որ Հայաստանը մաս է կազմում միջազգային ուրեմն կրիմինալ համակարգերի, զննում են, հիշեցնում եմ ձեզ, որ Ռուսաստանի եւ Հայաստանի միջեւ չկա մաքսային եւ եթե ուրեմն դա ակսիզային ապրանքներ չեն, դու իրավունք ունես առանց մաքսազրծելու միանգամից սկսես վաճառքդ եւ այլն եւ այլն։ Զննում են եւ տեսնում են ինչ դա ծխախոտ է, որը պետք է ունենար ռուսական ակցիզ առանց ռուսական ակցիզի, եւ քանի որ գրվածը կեղծ փաստած խտեր են, փաստորեն սկսվում է քրեական գործ, ամբողջ ծավալ ուրեմն վերցնում է, մցնում են հատուկ ուրեմն ռեժիմի մեջ եւ սկսում են հետաքնել։ Այսքան է պատմությունը, բայց մի հատ շատ հետաքրքիր եւ կարեւոր փաստ, ես պատասխանում եմ այն օկտատիրոջը, որը տվել էր այդ հարցը, որ երբ Նիկոլ Փաշինյանին զեկուցում են, որ գիտես, փաստորեն երկրորդ ինքնաթիռնը արդեն մի քանի օրվա տարբերությամբ մենք ունենք խնդիր, ինչ անում Նիկոլ Փաշինյանը, մաֆիոզի ուրեմն վայել, սկսում է հետքերը մաքրել եւ սկսում են հայկական բոլոր ռեգիստրներից, որտեղ որովհետեւ հիշեցնում եմ ձեզ, բոլոր օթանավները պետք է ուրեմն ունենան գրանցում, հանել այդ թրիչկը։ Ըստ հայկական ուրեմն ռեգիստրների այդպիսի թրիչք չի եղել երբեք, եւ չի եղել թրիչք Երևանից Վարոնեժ մայիսի 9-ին։ Կարող եք հարցնել եւ տեսնել, բայց Նիկոլ Փաշինյանը, քանի որ ինքը նաեւ գավառամիտ եւ մանկամիտ մաֆիոզ է, մոռանում է, որ կան նաեւ միջազգային ուրեմն թրիչքների ռեգիստրները, որտեղ կա այդ թրիչքը, դու կարող եք տեսնել, որ մայիսի 9-ին, այո, Վարոնիժը վայրեջք կատարել Երևանից թրիչք, որում եղել է մաքսանենք ծխախոտ։ Հետևաբար ցավակցում եմ Նիկոլ Փաշինյանին, որ այդքան խնդիրներով մեկտեղ մի հատ է բիզնեսնա պրոբլեմ տալի, որ ինքը ունի, իսկ մեզ ցավակցում եմ, որովհետև մենք ունենք այդպիսի ուրեմն խայտառակ վարչապետ, որը զբաղված է միջազգային մաֆիոզ գործնեությամբ եւ հասկանալով, որ իր իշխանությանը մնացել է քիչ եւ ինքը ունենալով ցանկություն ամբողջ կյանք ապրել օլիգարխի պես, ագահի պես եւ չտեսի պես, լցնում է սեփական գրպանները, հասկանալով, իմանալով, որ բոլորի աչքերը դեպի իրեն են, բայց չի կարողանում խոսք հասկանալ ինքը իրեն եւ իր ընտանիքի անդամներին, որ գոնե պաուզա տանք, 2 տարի աշխատել ենք, դե մի քանի օր չանենք, գոնե մայիսի 9-ն է սուրբ օր, բայց դե եզրափակելով մեր այսօրվա զրույցը, ուզում եմ ձեզ հրաժեշտ տալ ուրախ լուրով, որովհետև որպեսզի հիվանդությունը ճիշտ եւ ժամանակին բուժես, պետք է ճիշտ եւ ժամանակին ախտորոշես, իսկ ախտորոշ